Պարոն Խաչատրյան, այսօր հայտնի դարձավ, որ Վարդանիսի տարածաշրջանի ազատ բնակավայրում գիշերը ողբերգական դեպք է տեղի ունեցել։ Պաշտպանության նախարարության հաշվե կշռում գտնվող զորամասերից մեկում պայթյուն էր տեղի ունեցել և զոհեր ունեցանք։ Դուք ինչ կարող եք ասել, ինչ մանրամասներ գիտեք։ Դե գիտեք, որ ազատ գյուղը Վարդանիսի տարածաշրջանի բնակավայրերից է, ցավալի դեպքը տեղի ունեցել գիշերը, որի համար ես ցավակցում եմ բոլոր զոհվածների ընտանիքի անդամներին։ Ուժային կառույցները բոլորը օպերատիվ արձագանքել են ամբողջ գիշեր և մինչև հիմա էլ զբաղվում են այդ գործերով։ Ես որպես համայնքի ղեկավար զբաղվում եմ գործառույթներով, իսկ մնացած տեղեկությունների համար խնդրում եմ դիմեք ՊՆ մնացած տեղեկություններին և մանրամասություններին իմանալու համար։ Ազատ գյուղը գտնվում է Նորաբակ և Կուտ համայնքների արանքում, ճիշտ է, Սոտք բնակավայրին մոտ։ Պատերազմի ժամանակ ադրբեջանցիները սեպտեմբերյան մարտերի ժամանակ հիմնականում թիրախավորում էին այս բնակավայրերը, եթե չեմ սխալվում, ճիշտ է։ Այո։ Եվ նաև խոսում են, որ կարող է դիվերսիոն հարձակում լինել, ինչ կարող եք ասել այս մասին։ Ես մնացած տեղեկություններին ընդհանրապես չեմ կարող պատասխանել, խնդրում եմ դիմեք ՊՆ-ն։ ՊՆ-ն իր հաղորդագրության մեջ ինչ որ տարածել է, ուրեմն դա է ճիշտը։ Իսկ բնակիչների մոտ ինչ մտահոգություններ կան, Վարդենիսցիները ինչ են մտածում։ Դե Վարդենիսները, եթե ճիշտ ասեմ, կեսը լսել են, կեսը չեն լսել, սկի մեծամասնությունը սկի տեղեկություն էլ չունեն, բայց բոլոր դեպքերում եղել է այն ինչ որ եղել է, ցավալի դեպք է տեղ ունեցել։ Շնորհակալություն։